իրադարձությունների սրտային պրոցեսը բոլորը ստանոթենք եւ նաեւ իրադարձությունների սրտան ներկայացված մեր բանախոսների կողմից սկզբանները։ Նշեմ, որ մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող հաստատությունները ոմբուդսմանական հաստատությունները, քաղաքական հաստատություններ են եւ դա է պատճառը, որ նրանց կողմից հավաքագրված տեղեկատվությունները եւ ներկայացված տեղեկատվությունը արժանահավատության բավականին բարձր աստիճանով է օժտված հատկապես այն պետությունների պարագայում, որտեղ ոմբուդսմանական հաստատությունը ունի նշված հաստատությունների վերաբերելի ակարգավիճակ։ Նշեմ, որ Հայաստանի պարագայում խոսքը հենց ակարգավիճակի մասին է, իսկ ադրբեջանական հաստատության հաստատությունը։ Եվ հենց նաև դա է պատճառը, որ մենք ինքներս նաև արցախի գործընկերոջ հետ համատեղ փորձել ենք ամբողջությամբ պահպանելով բոլոր հնարավոր ոմբուդսմանական հաստատությունների վերաբերելի մեթոդականությունը և կանոնները, հավաքագրել տեղեկատվությունը մարդու իրավունքների խախտումների վերաբերյալ և պարբերաբար ու պարբերական ռեժիմով ներկայացնել մեր միջազգային գործընկերներին։ Բազմաթիվ զեկույցներ ենք հրապարակել, արտահերթ զեկույցներ խնդրին վերաբերելի, որտեղ մանրամասն նկարագրել ենք մարդու իրավունքների խախտումներին վերաբերող ամբողջական իրավիճակը, մասնավորապես նկարագրել ենք մարդու իրավունքների հիմնարար իրավունքների, որոնք կենսական իրավունքների հետ կապված ինչ ծնցահարից իրավիճակների հետ մենք գործում ենք այսօր, մասնավորապես թե կյանքի իրավունքին վերաբերելի, բժշկական օգնության և սպասարկման իրավունքին վերաբերելի, կրթության իրավունքին վերաբերելի, սննդի անվտանգության իրավունքին վերաբերելի և մի շարք այլ խնդիրներ, որոնք իրոք կենսական նշանակություն ունեն ոչ միայն մեր պետության մեր ճարտարապետության, այլ ընդհանրապես համընդհանուր ճանաչում գտած քաղաքակից աշխարհում համընդհանուր ճանաչում գտած իրավունքների տեսանկյունից։ Եվ այս զեկույցները պարբերական ռեժիմով ներկայացվել են միջազգային գործընկերներին։ Նշեմ, որ զեկույցների շրջանակներում շատ կարևոր տեղ է զբաղեցրել Ադրբեջանի կողմից պարվող հայատյացության քաղաքականության հետ կապված հստակ շեշտադրումը։ Ինչու՞, որովհետև առանց նշված շեշտադրումների, առանց նշված համատեքստի ներկայացման սովորաբար ներկայացվում են և առաջ են բերվում հարցի լուծման հնարավոր տարատեսակ այլ ուղիներ, բացի միջազգի արդյունաբերությունը վերացնելու, մինչդեռ խնդիրը համատեքստի և ամբողջ պատկերի համատեքստում ներկայացնելը շատ կարևոր դերակատարություն կարող է ունենալ նշված լուծումները բացառելու տեսանկյունից, որովհետև իրենք իրոք անհնար են դարձնում մարդու իրավունքների իրական պաշտպանությունը։ Մենք ամենօրյա ռեժիմով մոնիթորինգ ենք իրականացնում ադրբեջանական մամուլում հայատյացության քաղաքականության հետ կապված և մասնավորապես նաև վերջին արտահերթ զեկույցի շրջանակներում մանրամասն նկարագրել ենք, ուղղակի ցիտել ենք ադրբեջանի բարձրաստիճան պաշտոնական անդրանց, մասնավորապես նախագահի և նրանց օրենքի մարմինը ներկայացնող բարձրաստիճան պաշտոնյաների, գործադիր իշխանությունը ներկայացնող բարձրաստիճան պաշտոնյաների խոսքը, այդ հանրային խոսքը ամբողջությամբ հայատյացությամբ է լցված, ընդ որում նկատի ունենալով խոսքը հնչեցնող անձանց կարգավիճակը, ակնհայտ է, որ հայատյացությունը պետական մակարդակով հովանավորվող է, և այս համատեքստում փնտրել այլ ուղիների իրավունքների պաշտպանությունը երաշխավորելու տեսանկյունից բնականաբար ակնհայտ է, որ հնարավոր չէ։ Ավելին, այս ամբողջ տեղեկատվությունը օգնելու է գալիս նաև սահմանամերձ բնակատարելու մեր իրականացվող ամենօրյա աշխատանքը և դրա հետ կապված հրապարակող զեկույցները, որոնք ևս պարտադիր թարգմանվում են անգլերեն և անմիջապես ուղարկվում են մեր միջազգային գործընկերներին, ինչու, որովհետև այս բնակավայրերում նույնպես իրավունքների են խախտումները, որոնք մենք ադրբեջանական զինծառայողների Հայաստանի Հանրապետությանի իսկան տարածքում գտնվելու արդյունքում ենք արձանագրում, դրանք ևս վկայում են ոչ միայն զուտ իրավունքների խախտման մասին, այլ նաև հայատյացության այս ամբողջ քաղաքականության մասին, և սա թող լրացնում է ամբողջական պատկերը և ցույց է տալիս, որ այստեղ խոսքը ոչ թե իրավունքների սովորական խախտումների մասին է, այլ մասնավորապես կենսական նշանակություն ունեցող իրավունքների խախտումների մասին է, և այդ ամենը հենց հայատյացության ամբողջական քաղաքականության համատեքստում է, որը բնականաբար նպատակ ունի էթնիկ զտման ենթարկել նաև կոնկրետ բնակավայրեր և կոնկրետ տարածաշրջան, ինչը ակնհայտ է, որ չի համապատասխանում քաղաքական պաշտպանության այսօր ընդունված արժեքներին։ Նաև երկչափական ռեժիմով բացի այս զեկույցներից միջազգային գործընկերներին անգլերեն լեզվով պարտադիր ուղարկում ենք
rekapitulieren, weil er bedacht hat, mal zum Geld. Antworten, selbst bei Wunder, ich sage das gern, mir ankommen hat die Schwester, mein Gang hat kurz mit Bauchbannel Method auf eine Zunge, naja, wir sind das Wort, das macht die Gang, die Bauchbannel, habe ich kurz mit Bauchbannel Method auf eine Zunge, und ich meine, dann hast du die Zunge, die Gang, die Gang, oder wollte sie, zu glauben, wo er mit Bauch, ja, mehr kommt mit mir, als ob die Gang, die Zunge, und das war dann aber die Zunge, wie er das bei der Zunge, mag er die Gesang, die Lied, ich hätte es geliebt. Jeff, short, I would have, or to see, and from the bank, or one of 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 the bank